Բանկը Ռոնդյան Սյունիքում շարունակվում է արդեն 1 շաբաթ անորոշ իրավիճակը, պաշտպանության նախարարությունը հայտարարություններ է տարածում, բայց իրավիճակը կարծեք թե չի հանգուցալուծվում, ադրբեջանցիները շարունակում են մնալ մեր հողում։ Կա տեսակետ, որ պետք է նրանց գերի վերցնել եւ կամ ոչնչացնել։ Ինչ եք կարծում, արդյոք հենց իրենք չեն սպասում նման քայլի, որպեսզի ռազմական լայնածավալ գործողություններ սկսեն։ Ընդհանուր առմամբ տեսակետներ ու այսպես տարբերակներ առաջարկների շատ կան, բայց այդ ամենում պետք է նախ առաջարկին լինել զսպված, որովհետև փոքրիկ սահմանային միջադեպ իհարկե կարող է հանգեցնել մեծ ռազմական բախման։ Մի տեսանկյունից դա կարող է լինել հիմնական նպատակներից մեկը, գոնե, որ ադրբեջանական կողմը իր առջև դրել է։ Բայց մյուս կողմից, երբ որ մենք նայում ենք միջազգային իրավունքի տեսանկյունից, մենք ականատեսենք Հայաստանի Հանրապետության տարածքային անեքսիայի սահմանների խախտման եւ զինվորական կոնտինգենտի տեղակայման Հայաստանի հողերի շրջանակներում։ Այսինքն կարծում եմ, այստեղ պետք է մի կողմից այսպես բանակցային դիվանագիտական գործիքը օգտագործել, մինչև առավելագույն հնարավորության տիրույթ։ Մյուս կողմից իհարկե պետք է միշտ այս ամեն վարկյան պատրաստ լինել, որ սեփական երկրի անվտանգությունը պետք է կոշտ գործիքներով ապահովի, նաև հասկանալով դրա ենթատեքստային կողմերը, այսինքն այդ որոշումը ընդունման ուժի կիրառման մասով պետք է լինի համակողմանի ու շատ հաշվենկատ, որովհետև միայն այստեղ Սյունիքի խնդիրը չի, այստեղ մենք ունենք Վարդենիսի մարդնվազն 2-2 կետ, եւ ես կարծում եմ, որ դրանով անկայունության օջախները իհարկե չի համանափակվի։ Այսօր նաև հայտարարությունը Միացյալ Նահանգների, որը հորդորում է իր քաղաքացիներ չայցելել Հայաստան, Արցախ, եւս չի փաստում, որ վտանգավոր զարգացումներ կան։ Իդեպ հիշենք նաև, որ նաև փոխվարչապետ Տիգրան Ավինյանը այցելելով Սյունիք ասաց, որ ամեն ինչ պիտի պատրաստ լինել։ Սա ինչի մասին է խոսում։ Տոնորալով վտանգավոր զարգացումները ոչ թե նախորդ 2-3 շաբաթվա սկզբից պետք է ֆիքսենք, այսինքն այդ ժամանակվանից չեն իվորի հետ են գալիս, այլ ամիսներ առաջվանից, երբ որ Ադրբեջանի Հանրապետությունը իր ղեկավարի շուրթերով ուղղակիորեն հավակնություններ ներկայացնում Սյունիքի նկատմամբ, ամենատարբեր պատմաքաղաքական սոուսներով դա ներկայացնելով, հա։ Հայկական կողմից մեծ հաշվով արձագանք չէր լինում, գոնե առաջինի մակարդակով ունենցանք ԱԳՆ-ի խոսնակի մակարդակով, այսպես դիվանագիտական ձևակերպումներով արձագանք, հա։ Պետք է հասկանալ, որ պետությունը նրանով է պետություն, որ ինքը կարողանում է իր տարածքային ամբողջականությունը ապահովել, սահմանների անխախտելիությունը երաշխավորել։ Դրա համար կա զինված ուժեր, դրա համար կա հատուկ ստորաբաժանումներ։ Ու այստեղ իհարկե հույսը չպետք է դնել դաշնակիցների վրա, եթե դու ունակ չես քո սահմանները ապահովել, պետք է հղում անել դաշնակիցների էլեմենտին։ Հիմա Միացյալ Նահանգները իր սեփական քաղաքացիների շահերի եւ անվտանգությունից ելնելով, քանի որ իր քաղաքացիների շահերը նրանց համար միջ դոմինանտ կարևորություն ունեն, հայտարարություն է տարածում, իդեպ Լեհաստանը նույնպես այդպիսի հայտարարություն է տարածել, ունենք վիճակ, որ ամեն պահի կարող է սրվել էսկալացիայի տեսքով, եւ դա մեծ հաշվով ավելի շատ արձագանք էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության վերջին հաղորդագրության, որ եթե այսպես դիվանագիտական գործիքը կազմը այսպես ասած անարդյունք լինի, մենք պատրաստ ենք այլ գործիքների կիրառման, այդ թվում նաեւ բնականաբար ռազմական գործիքների մասն էր խոսքը։ Ընդհանուր առմամբ պետությունը չպետությունից տարբերվում է նրանով, որ ինքը պետք է ունենա ռազմական իմունիտետ, անկախ նրանից, թե մենք նախկին պատերազմում ինչպիսի անհաջողություններ ենք արձանագրել կամ ինչպես են այսպես ասած դավադիր ճանապարով մեր զինված ուժերը կազմակերպվել, որի արդյունքում Արցախը հանձնվել է հակառակորդի։ Դուք եք փաստեցիք, որ Հայաստանի զինված ուժերը խնդիրներ ունեն, եւ նաեւ Հայաստանը իր պաշտպանության համար դիմեց ՀԱՊԿ-ին, բայց պայմանագրի երկրորդ հոդվածով։ Ինչ էր դա նշանակում։ Այստեղ խնդիրը դրանում էր, որ ՀԱՊԿ-ն ինքը հավական անվտանգության համակարգ է, որը երաշխավորում է նրա անդամպետությունների նկատմամբ, այսպես դրանց անդամպետությունների անվտանգության ռազմական էլեմենտը, եւ կարող է ինչ-որ իրավիճակում, եթե ուղղակի ագրեսիայի իրավիճակ ստեղծվի, արձագանքել, այդ թվում նաև ռազմատեխնիկական գործիքակազմի ֆորմատով, հա։ Պետք է հասկանալ, որ ՀԱՊԿ-ից ավելի շատ ակնկալում էին 4-րդ հոդվածով, այսպես ասած, դիմումը, որովհետև մեծ հաշվով, երբ որ դու դիմում ես այդպիսի կառույցներին, իսկ պետք է ֆիքսել մի բան, որ ՀԱՊԿ-ն ինքը այնուամենայնիվ կայացման փուլում գտնվող կազմակերպություն է, այնտեղ տարբեր շահեր ունեցող պետություններ կան, որոնք սերտ հարաբերություններ ունեն հենց Ադրբեջանի հետ։
հապկեի համար սա լակմոսի թուղթ է, ցույց տալու իր կենսունակությունը։ Եվ այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ կամահրանքով էին վերաբերում հապկեին, առաջին իսկ փոքր միջադեպի պարագայում, ինչու են հենց հապկեին դիմում, ինչու հենց չեն սահմանափակում հայ-ռուսական միացյալ անվտանգության համակարգի շրջանակներում խնդիրները լուծելու։ Ավելին ասեմ, դեռ ռուսերին էլ չպետք էր դիմել, պետք էր սեփական ուժերով սեփական սահմանները, այսպես ամբողջականությունը, այսպես վերականգնել պետությունը, դրանով է պետություն, հա։ Այսինքն եթե մենք ամեն փոքր միջադեպում սահմանախախտ իրավիճակի դիմում ենք գործընկերներին կամ կազմակերպություններին, արդյոք հարց է առաջանում մենք որպես պետություն գոյություն ունենք, եւ արդյոք հարց է առաջանում մենք միջազգային իրավունքի լիիրավ սուբյեկտ հանդիսանում ենք, թե ոչ։ Այս պարագայում փաստորեն հակառակ վիճակ ենք ունենում, այսինքն չենք հանդիսանում։ Սրանով մյուս կողմից փաստի առաջ ենք անցնում ՀԱՊԿ-ին, որը կարծում եմ հետևողական, այսպես մշակված սցենար էր, որպեսզի ցույց տան ՀԱՊԿ-ի այսպես կոչված անգործունակությունը, միջդեռ խնդիրները միշտ չի, որ պետք է կոշտ այսպես ռազմական գործիքակազմով լուծել, որտեղ իրականությունը այն է, որ ՀԱՊԿ-ում ունենք երկրներ, որոնք Ադրբեջանի հետ հարաբերապատիկ ավելի մեծ ապրանքաշրջանառություն են, քան Հայաստանի Հանրապետությունը հետ։ Ինչ է դա նշանակում, արդյոք այդ պետությունները իրենց շահերի ապահովման զորու կամ դրանք կարող են բեկանել Հայաստանի հետ հարաբերությունների մասով։ Կարծում եմ ոչ։ Մյուս կողմից կա այսպես ասած տարի եւ ոգուն համապատասխան իրավիճակ, որ ՀԱՊԿ-ի կառավարության մեջ նշված է, որ կա այդպիսի սկզբունք հավական անվտանգության, եւ դա պետք է այսպես ասած իրականացնել եւ այդ սկզբունքին քաղաքական բովանդակություն տալ, քաղաքական հանձնառություն ստանձնելու միջոցով։ Հայաստանը բավական մարտահրավեր է դարձել այն երկրների համար, ովքեր ՀԱՊԿ-ում են, որոնք տարիներ շարունակ չեն սթափվել իրական շահերի մոբիլիզացիայի տեսանկյունից, բայց այս իրավիճակում այսպիսի քայլը կարող է այդ համակարգը քանդել, կամ Հայաստանը կարող է ինչ-որ հանգամանքի զորու այդ համակարգից դուրս գալ։ Ես հակված եմ երկրորդ սցենարին, որըստեղ խնդիրը նանում է, որ քանի որ ՀԱՊԿ-ն արդյունավետ չի գոնե այս հանգամանքի զորու, չնայած ՀԱՊԿ-ի ֆորմատում արդեն գործընթացներ սկսել են հանձնաժողով են կազմել, որպեսզի հասկանան այս համանազատումը ինչպես է արվել, որպեսզի դրա ներքո խնդիրը լուծեն, որևէ մեկը մեծ հաշվով պատերազմ չի ուզում, որևէ մեկ, այդ թվում Ռուսաստանը, ՀԱՊԿ-ի գործընկերները շատ հետաքրքիր է, ինչու է Հայաստանը քայլեր անում, որպեսզի անկայունության օջախները ՀԱՊԿ-ին ներսում իհայտ կան, հա։ Ես հասկանում եմ, որ անվտանգության խնդիր ունեն, բայց այդ անվտանգության խնդիրը որպես պետություն առաջին իրենք պետք է լուծեն, այսինքն սեփական ներուժով պետք է լուծեն։ Մյուս կողմից միշտ Ռուսաստանից են ակնկալիքներ ունենք մենք, Հայաստանը նաև ժողովուրդը մեր։ Այս իրավիճակում դուք Ռուսաստանի պահվածքը, դիրքորոշումը ինչպես եք գնահատում, որովհետև կարծություններ կան այս առումով, մեկ մասը կարծում է, որ Ռուսաստանը չի միջամտում, լուրջ միջամտություն ցույց չի տալիս, մյուս մասը այլ կարծիքն է։ Ձեր կարծիքով ինչու, ինչպիսի պահվածք ունի այս պահին Ռուսաստանը։ Ընդհանուր առմամբ պետք է հասկանալ մի բան, որ Ռուսաստանը փորձում է հավասարակշռություն ապահովել, որովհետև մեծ հաշվով եթե մենք նայում ենք նոյեմբերի 9-ի հայտի հայտարարությունը, դա ինքը միջնորդ երկիր է, այսինքն ինքը փորձում է կայունություն եւ խաղաղություն անվտանգության որոշակի մակարդակ էստեղ ապահովել։ Ռուսաստանին ձեռնտու չի անկայունության իհայտ գալը, որը հերթական է լինելու իր սահմանների շրջանակում, այն ուժերին, ովքեր դրանք նախաձեռնում են, միանշանակ այդպիսի խնդիր ունեն Ռուսաստանի շուրջ անկայունության օջախներ ստեղծել, որպեսզի Ռուսաստանի ներուժնել մաշվի, այսինքն Հայաստանին փոկելով, մյուսին փոկելով, փաստորեն Ռուսաստանի ազդեցության գոտիները փոքրանում են, այսինքն նրա միջազգային էներգետիկայության սահմանները փոքրանում են, էներգետիկայության ուժն է փոքրանում, հետևաբար Ռուսաստանը սկսում է մաշվել ցանկացած հնարավոր բևեռային մրցակցության պարագայում։ Հայաստանը այս պարագայում փաստացիորեն կայլասել գործիք է դարձել, մի մասով օբյեկտիվ պայմանների զորու, մի մասով սուբյեկտիվ պայմանների զորու, հա։ Այսինքն այն հանգամանքը, որ կայլեր խնդիրը լուծել նաեւ հայ-ռուսական ֆորմատով, չօգնելով այն շրջանակներին, ովքեր նպատակ ունեն այստեղ ուժային հարաբերակցության փոփոխել, որտեղ պետք է ընդունել, երբ որ մենք խոսում ենք Ռուսաստանի մասին, մենք չենք խոսում ուղղակի պետության մասին, մենք խոսում ենք մեր ռազմավարական դաշնակցի մասին, այն գործընկերոջ մասին, ով ամենից շատ ներդրում ունի Հայաստանում, որտեղ մենք ունենք մոտավորապես 2.5 միլիոնանոց համայնք, ունենք ամենամեծ արտագնա աշխատանքային այսպես շրջանակը, որը նաև ապահովում է Հայաստանի ֆինանսական կարողունակությունը։ Մենք խոսում ենք մի երկրի մասին, որը պատերազմի ժամանակ հաշվի առնելով որտեղ եկակեն լինելու, թե Ադրբեջանը, թե Թուրքիան, ռազմատեխնիկական օգնություն է մեզ ցուցաբերել։ Այսինքն մենք այդ իրականությունից պետք է հարցերին մոտենանք։ Մենք այստեղ որևէ մեկի հետ կողմնապահ մտածում չենք, եթե Ռուսաստան երկիրը չլիներ, ուրիշ երկիր լիներ, մենք այդ ռացիոնալ դիրքերից պետք է մոտենանք, ով է մեր գործընկերը եղել, ով է մեզ 4 վառոդ տվել պատերազմի ժամանակ։ Հիմա այդ երկիրը այնպես հաստատվել, որ աշխարհում միայն Ռուսաստանն է եղել, հետևաբար այդ կանխադրույթից պետք է դատողություններ անենք, բայց պետք է հասկանանք, որ մեր երկրի ազգային շահերը համար պատասխանատու չի Ռուսաստանի Դաշնությունը, ինքը չի որթեգրել Հայաստանը որպես այդպիսին, եւ Հայաստանի
ղեկավարության ապաշնոր քաղաքականությունը կամ արկածախնդրությունը, որ կոչվում է արտաքին քաղաքականություն, դրա համար ռուսները պատասխանատու չեն մեծ հաշվով, չէ՞, որովհետև եթե այդպես է, եկեք պետություն չունենանք, բայց ունենք, չէ՞, պետություն, եւ քաղաքական ինքնիշխանության խնդիր ունենք, եւ որպես ազգ այնուամենայնիվ կանք կայացած ենք, եւ պետք է ունենանք, եւ ինքներս մեր ներուժով այդ ամեն ինչ անենք։ Մեր ռուսներին ամեն պրոցեսի մեջ ներգրավել, բողոքել, խնդրել, հետագայում ինչ որ քարոշչական, հակառուսական քարոշչության ակտիվ ալիքներ նախաձեռնելը որևէ դրական էֆեկտ չի ունենալու հենց պարագայում, երբ որ ռուսները միակ պատվարն են հանդիսանում մեր անվտանգության ապահովման տեսանկյունից։ Այսինքն մենք հնչում ենք տարբեր հայտարարություն, մենք լսում ենք տարբեր հայտարարություններ, որոնք հնչեցվում են մեծանանգների կողմից, Ֆրանսիայի կողմից, պետք է հասկանան, որ այդ պետությունները շահեր ունեն այս ռեգիոնում, օբյեկտիվ շահեր ունեն, ընդ որում դրանք իդենտիկ չեն, ունենք Ֆրանսիայի ու մեծանանգների շահերը իդենտիկ չեն։ Գիտենք, Ֆրանսիան քանի որ հիշատակեցիք, ինչ կտա Ֆրանսիայի աջակցության այս հայտարարությունները, եւ արդյոք ռազմաքաղաքական նաեւ աջակցության մասին խոսեց Ֆրանսիայի հայտարարություն եղավ, հնարավոր է այդպիսի աջակցություն Հայաստանին, եւ ինչպես պատկերացնենք դա, ինչպես է հնարավոր։ Ես կարծում եմ, որ պետական եւ քաղաքական գործիչները հաճախ հայտարարություն են անում հեղինակության քաղաքականության տեսանկյունից, մյուս կողմից այդ երկրները իդեմս Ֆրանսիայի հայտարարությունը, որպես սեփական քաղաքական կշիռու ներգրավվածությունը մեծացնի նաև ռեգիոնում, հա, Ֆրանսիան ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահի երկիրը, այսինքն օբյեկտիվորեն կապված է Արցախյան հիմնախնդրի լուծման հետ, բայց այնպես պատասխանեց, որ 44-րդ պատերազմի արդյունքում այդ ԵԱԿ-ի Մինսկի խումբը քաղաքականապես հավասարեցվեց զրոյի, հիմա փորձում են իրենց ներգրավվածությունը ռեգիոնում ամեն հնարավոր ճանապարհով մեծացնել։ Ֆրանսիան Թուրքիայի հետ խնդիրներ ունի, ամեն հնարավոր հարթակում փորձելու է մրցակից դիրքերից հանդես գալ, փորձելով իր դիրքորոշումը, իր ազդեցության չափաբաժինը մեծացնել Թուրքիայի վրա, կարծես թե որևէ բան դեռևս չի ստացել։ Ինչ վերաբերում է ռազմաքաղաքական կամ ռազմատեխնիկական օգնությանը, ես կարծում եմ, որ դրանք ընդհանրը բարեր են այս պահի դրությամբ, որովհետև երբ որ մենք խոսում ենք ռազմական օգնության մասին, դա ենթադրում է պայմանագրային իրավական ապահովման դաշտի, դա ենթադրում է բանակային ռեսուրսների, ռազմատեխնիկական ռեսուրսների ստանդարտացում ոչ ռուսական ստանդարտով, իսկ բանակը եւ նրա ամբողջ զինանոցը ռուսական ստանդարտով է, այսպես ասած, փաթեթավորված, հա։ Հետևաբար հայտարարությունը այս պայմաններից բնականաբար իրատեսական չի, եթե խոսքը գնում է ՄԱԿ-ի ֆորմատում խաղապահներ ներգրավելու մասին, դա նույնպես լուրջ բանակցային օրակարգի ենթադրում, վերջիվերջո պետք է հասկանալ, որ կան կենսական շահերի ռեգիոններ, ռեգիոնորուսների եւ թուրքերի համար կենսական շահերի ռեգիոնը, Ֆրանսիայի համար իհարկե ոչ, Միացյալ Նահանգների համար հավանաբար ոչ, որտեղ ԱՄՆ-ում դեռ արդեն վարչակարգ է փոխվել, պետք է հասկանալ, թե ԱՄՆ-ն որ չափա մեծացնելու ներգրավվածությունը ռեգիոնում, իսկ որ ներգրավվածությունը մեծացնելու է, դա վստահոր է։ Այսինքն մենք այս պահին ունենք ռեգիոնում սուր մրցակցություն, ամեն կերպ փորձում է Ռուսաստանի ռեգիոնից դուրս մղեն, Հայաստանը այդ գործիքներից մեկն է, այսինքն որը փորձում են այս կամ այն հաջողությամբ կամ անհաջողությամբ օգտագործել, Ռուսաստանը դա շատ լավ հասկանում է։ Իսկ կներեք, ինչ կտա անվտանգության խորհրդում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի հարցի անվտանգային այս հարցի, Սյունիքի հարցի քննարկումը։ Այն շատ հետաքրքիր հարց տվեցիք, ինչու 44-րդ պատերազմի ժամանակ այդ հարցը անվտանգության խորհրդում չքննարկվեց կամ քննարկվեց ինչ-որ փակ ռեժիմով, եւ դրա շուրջ սկսեցին նորից հետաքրքիրը, բայց հակառուսական ինչ-որ հիստերիա տարածել Հայաստանում։ Ես չգիտեմ այլ երկիր, որտեղ ռազմավարական գործընկերոջ նկատմամբ, ով մեր բանակը ոչ միայն մեզ զենք հավաճառում ներքին գներով, այլ նաև այդ զենքը երբեմն ինչ-որ ցիկլ նվիրում է, եղել են բազմաթիվ այդպիսի դեպքեր, հա, այդ վարկերի մի մասը ընդհանրապես չի սпасարկվում, որից մենք վերցնում ենք Ռուսաստանից։ Այսինքն այդ է իրականությունը, այդ քաղաքական իրականությունը պետք է ապահովի անվտանգության մեր պատկերացումը որպես քաղաքացիների, որպես պետության։ Հիմա Ֆրանսիան փորձում է խնդիրը տեղափոխել անվտանգության խորհուրդ, ՄԱԿ-ի։ Ինչ ասել անվտանգության խորհուրդը, այնտեղ կան տարբեր շահեր, այնտեղ կա վետոյի իրավունքի հասկացություն, այսինքն եթե վետոյի իրավունք կա, ապա ցանկացած որոշում չի ընդունվում, այսինքն ուղղակի բեկանվում է։ Հիմա ի՞նչ այսպես երաշխիք, որ այնտեղ հայկական շահերի տեսանկյունից մեզ մեր մոտեցումներին համապատասխան ինչ որ որոշում կարող են թողել, արդյոք այստեղ խնդիրը հայկական շահի սպասարկումն է, քան թե ուժային հարաբերակցության փոփոխությունը, որովհետև Ռուսաստաննա, չէ՞, կարողացել որոշակի կայունություն բերել 44-րդ պատերազմից հետո, ոչ Միացյալ Նահանգները, ոչ Ֆրանսիան ներուժ ինչ որ առումով նաև ջանք չգործադրեցին, ԱՄՆ-ի մեջ ամնակտրություններ են մեծ հաշվով, հետաքրքիր չէ ինչ էր կատարվում, Ֆրանսիան շատ ավելի մի փոքր ավելի ակտիվ էր, բայց չուներ այդ ներուժը, հիմա ռուսները կարողացան այս խնդիրը ինչ որ ձև միջանկյալ կարգավիճակ ստատուս քվո ֆիքսել։ Հիմա ուզում են խնդիրը տեղափոխեն այլ հարթակ, որպեսզի ռուսական ազդեցության էլեմենտը այստեղ շոշափելիորեն փոփոխվի։ Սա քաղաքական ուժերի, պետությունների միջև մրցակցային իրողություն է, ինչ որ առումով տրամաբանական է, բայց պետք է հասկանանք մեր շահը այստեղ որն է։
Արդյոք այն կա, թե բացակայումը։